Sabah Ankara'dan ayrılıyorum. Havuz burada böyle bir tanga bu kentaneyim. Bir de yine bulur hayvan anlıyorsunlar ya. Ama sonra siz animasyon zor ver. Ama sonra siz haymareli nereden yorulmuşsun ve bu ilk bir tecrük altına rejik aldığını vurgunar. Ömerimize aldım işimeyi. Bir yer bilek, burası bir baba panesi var. Երջանկության բանազդը վերեր ինչ-որ առաջարկում։ Հիմա հերթական անգամ ես այլանդակությունը դասալրկության վերաբերյալ։ Ես ասեմ ամբողջ կառավարությունը մեր այսօրվա դասալիքներ են երևի կդրացային ունեցել, որտեղ իրեն Հերման Ֆրոդի ամուսնուտ բռնած ավարտված դերիշմեկը կգմս-ը միած նախարար կոչված կամարայի քարությունը։ Գիտեք չէ բանակից ինչի ազատել, կրծքերի համար։ Ադերը մի ամբողջ հիթար հարաբեցան կարելի բուտ։ Եվ այլն, Արեն Սիմոնյանը անհասկանալի սրական կողնորոշման, իրեն մեկ անպայման կուղակի հոմոսեքսուալների ուբ է բանդում։ Ադերը ինք իրեն լավ կսկա։ Ինչև է, գիտեք, ես կարծում եմ, որ մենք այսօր հետը այս տականքների, այս աղտով որ ներդում եմ դաշտ, պիտի ավելի քիչ նրա վրա կենտրոնանանք, որտեղ անթայց զբաղված ենք նրանց ինչ-որ պատասխանելով և պիտի կենտրոնանանք մեր բուն գործողությունների վրա և վերջապես հեռացնենք սրանց, քանի որ ինչպես ասեցի, վիճակը ուր հասականից էր, ուր հասական է, թուրքը քայլ-քայլ լուր մտնում է մեր ինքնիշխան տարած, այստեղ արդեն ոչ թե հարցը Արցախն է, այսօր հարցը Հայաստանն է։ Հետևաբար ժողովուրդ, եկեք ավելի քիչ քննարկենք այս ինչ ասեմ, չգիտեմ էլ ինչ բան օգտագործեմ սրանց նկատմամբ, որտեղ որևէ արդեն անգամ վիրավորականաբար չի նկարագրում, չի օգտագործում սրանց էությունը, եւ անցնենք ուղղակի գործողությունը եւ կրկին վաղը բոլոր նրանք, ովքեր հասկանում են իրավիճակի լրջությունը եւ ովքեր հասկանում են, որ վտանգված է իրենց զավակների ապագա, ուրեմն թող վաղը ժամը 4-ին լինեն պայմանավորված։ Շնորհակալություն։ Ադրե, համեզ, ամեն ուղարկման։